Մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացումներին, Ֆորտունայի եթերում Կիրակնորիա Մոլարակն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անցած գիշեր սահմանին համեմատաբար խաղաղ է եղել, սակայն լուսադեմին հրաձգությունը վերսկսվել է։ Հակառակորդի կողմից ձեռնարկված լայնածավալ հրետակոծության ի պատասխան պաշտպանության բանակի ստորաբաժանումները անցել են հակազդիչ գործողությունների, երթալիշի ուղղությամբ տիրել նախորդային ադրբեջանական ուժերի կողմից գրաված մարտավարական կարևոր նշանակության հենակետ։ Մարտավարական գործողությունների ժամանակ Ղարաբաղյան կողմը ունեցել է 2 վիրավոր զինծառայող։ Լոռու մարզից ապրիլի 2-ից մինչև օրս 110 կամավոր է մեկնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Երկրապահ կամավորականներին միացել են մեկնողների ցուցակում գրանցվել ոչ միայն պատերազմի մասնակիցներ, այլ նաև երիտասարդներ։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Արդեն երկրորդ օրն է Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում իրավիճակը շարունակում է մնալ խիստ լարված։ Շփման գծի ողջ երկայնքով թեժմարտեր են ընթանում։ Առավել ուժգին բախումներ տեղի են ունենում հյուսիսարևելյան և հարավարևելյան ուղություններով։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները Թալիշի ուղությամբ հակառակորդին հասցնում են կենթանի ուժի և զինտեխնիկայի մեծ կորուստներ։ Այս հատվածում նախորդին ադրբեջանական ուժերը մարտավարական կարևոր նշանակության հենակետ էին գրավել, որը լուսադեմին հայկական զինված ուժերին հաջողվել էր հետ վերցնել։ Ադրբեջանական ուժերը այս հատվածում 3 տանկ են կորցրել, եւս 2 տանկ եւ 1 Հետևակի մարտական մեքենա հակառակորդն այսօր կորցրել է հարավարևելյան ուղությամբ։ Ընդհանուր առմամբ 3 եւ այսօր ադրբեջանական բանակը կորցրել է 14 տանկ եւ 5-ից ավելի զրահատեխնիկա։ Ղարաբաղյան բանակը ունեցել է 1 տանկի կորուստ։ Մարտակցի հարավարևելյան ուղությամբ եւս ընդհանում են դիրքային թեժմարտեր։ Դիրքային մարտերում հաջողության չհասնելով հակառակորդը խաղաղ բնակավայրեր է գնդակոծում։ Մասնավորապես Մարտակերտ քաղաքն արկոծվում է հրթիռահրետանային գրատկայանքից եւ 152 մմ-անոց հրետանային միջոցներից։ Փաստորեն, չնայած բազմաթիվ միջազգային կառույցների կոչերի, Ադրբեջանը այս գիշեր նույնպես դիմել է լայնածավալ հարձակողական գործողությունների։ Առավոտյան ժամը 6-ից սկսած առաջնային գծի հարավային ուղությամբ հակառակորդը սկսել է հրթիռահրետանային միջոցներ եւ զրահատեխնիկա կիրառել։ Կրկին Լեռնային Ղարաբաղի տարածքը թափանցելու փորձեր արել եւ հետ շպրտվել տալով զգալի կորուստներ։ Միաժամանակ Բաքուն փորձում է էսկալացիայի հետագա պատասխանատվությունը բարձել հայկական կողմի վրա։ Այդ նպատակով արդեն 2 անգամ լրատվամիջոցներով տեղեկություն է տարածվել, իբր Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր հայտարարել է, որ դադարեցնում է Արցախի հետ շփման գծում ռազմական գործողությունները, իրականում սակայն շարունակել է նախահարցակ գործողությունները։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արտուն Հովանեսյան այս առնչությամբ Facebook-յան իր էջում գրել է. Ադրբեջանական հայտարարությունը տեղեկատվական ծուղակ է, այն չի նշանակում միակողմանի հրադադար։ Իրիսկ ձեռնարկած մարտական գործողություններն Ադրբեջանի վրա թանկ են նստել 200-ից ավելի կորուստ։ Այս գիշեր մարտական գործողությունների ժամանակ Ղարաբաղյան կողմից վիրավորվել է 2 զինծառայող։ 1994 թվականի հրադադարից հետո ադրբեջանական այս աննախադեպ սադրանքի հետևանքով հայկական կողմում զոհերի թիվը վերջին տվյալներով 18-ն է։ Երեկվանից Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում հարյուրավոր կամավորներ պատրաստակամություն են հայտնել մեկնել շփմանգից։ Լոռու մարզում արդեն 110-ից ավել կամավոր մեկնել է շփմանգից։ Երկրապահ կամավորների միության Լոռու մարզի նախագահ Կամո Հովանեսյանը նշում է, որ սահմանի իրադրության մասին իմացել են Քարվաճարում։ 1993 թվականի ապրիլի 1-ին ազատագրվել էր Քարվաճարը եւ մի խումբ ազատամարտիկներ մեկնել էին նշելու այդ իրադարձությունը։ Գնդապետ Հովանեսյանը նշում է, որ ապրիլի 2-ի 3-օյան 70 իսկ այսօր առավոտյան եւս 40 կամավոր մեկնել է Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Զինվորները կարող են պաշտպանել, համոզված եմ, որ մեր բանակի վիճակը պաշտպանում, բայց տղաներն էլ պարապ նստելու ցանկություն չունեն։ Նրանք այդ բոլոր տարածքներին ծանոթ են լավ եւ իրենց ներկայությամբ երկը ոգևորեն զինվորներին եւ մեծ օգուտ կտան։ Առաջնագից գնալու համար ոչ միայն պատերազմի մասնակիցներն են հերթագրվում, այլ նաև երիտասարդներ, ովքեր ամիսներ առաջ վերջացրել են իրենց պարտադիր ժամկետային ծառայությունը։ Վերջինս կոչ են անում, որպեսզի մյուսներն էլ միանան նրանց եւ հարգեղած դեպքում կանգնեն հայ զինվորի կողքին եւ պաշտպանեն հայրենիքը։ Նախկին ազատամարտիկները միանշանակ բոլորը ներկայանում են, նաև ներկայանում են երիտասարդ սերնդի ներկայացուցիչներ, 20-25 տարեկան տղաներ, ովքեր նոր են ավարտել ծառայությունը հայկական բանակում։ Եթե փորձում են մեր հետ միասին մասնակցել Հայաստանի Հանրապետության պաշտպանության։ Այս սկզբնական շրջաններում, երբ որ վիճակը ծանր սահմաններում, որ մենք կամավորական ջոկատներով էին գնում պաշտպանում, այն ժամանակվանից այդ ձգտում հայրենիքի պաշտպանության ձգտումը բոլորիս մեջ կա։ Ու Աստված ոչ անի, հայրենիքի վիճակով վտանգի տակը մենք չենք կարող կողքի մնանք, ինչ վիճակով էլ լինենք։ Բոլորս էլ պատրաստ ենք միշտ լինել մեր հատկապես մեր ջահելների, փոքր զինվորների կողքին, պարտավոր ենք լինել։ Երիտասարդական կամավորական ջոկատի որպես ներկայացուցիչ մենք պատրաստ ենք ամեն վարկյան ներկանալ, հրաման ենք սպասում ենք,
այս պահին։ Բոլորին է կոչեմ անեմ, որպես հայրենիքի պաշտպան գան ներկայանան, միավորվեն։ Արցախի վարչապետ Արայք Հարությունյանը երեկոյան հանդիպել է հրապարակում հավաքված կամավորների հետ, նշել, որ անհրաժեշտության դեպքում բոլոր ցանկացողներն էլ կարող են դիրքեր մեկնել, սակայն այս պահին դրա կարիքը չկա։ Պաշտպանության բանակն ամբողջովին տիրապետում է իրավիճակին։ Վաչամատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Շարունակում ենք Արցախում վիրավորված երեխաների վիճակը գնալով կայունանում է։ Ստեփանակերտի բժշկական կենտրոնի ստացված տեղեկատվության համաձայն երեխաներից մեկն արդեն ինքնուրույն է սնվում։ Երեխաների վկայությունները պայթյունի եւ ինքնազգացողության մասին կներկայացնենք հաջորդ տեսանյութում։ Ո՞նց ես զգում հիմա։ Լավ։ Լավ, չորտեղ ցավում ա։ Մարտունեցի Վարդան Անդրեասյանի հեմոդինամիկ ցուցանիշները կայուն են, հիվանդը շոկից դուրս է եկել։ Չի ջերմում օրվա ընթացքում Վարդանը նաեւ հասցրել է սնվել։ Վարդանին բուժող բժիշկը տեղեկացրեց, որ վիրակապումից հետո հիվանդը մանրակրկիտ զննում կանցնի։ Կա դրական դինամիկա, գիշեր անցկացրել հանգիստ, արդեն դուրս են եկել շոկային վիճակներից և բուժումը ստանում են պլանային կարգով։ Վարդանը պատմեց, որ դպրոցի բակում ընկերների հետ խաղալիս է եղել, երբ արկը պայթել է կողքին։ Ուզում էին գնալ դպրոց, մեկը մի բան տարակեց ու ընկանք։ Գորացին բան, ու այդտենց էլ եկան փրկեցին։ Նույն հիվանդանոցում է բուժվում նաև Մարտունեցի Գևորգ Գրիգորյանը, նա վիրահատարանում էր հիվանդի վիճակը կայուն ծանր է։ Գրիգորյան Գևորգը, այո, հիմա վիրահատարանում է եւ նորից վերքը այնտեղ էլի ազդրի, այնտեղ էլ ձախ ազդրի փափուկիսվածքների մեծ վնասումով ընդհանուր ազգանացման տակ վիրակապում ենք։ Եվս երկու շաբաթ եւ Վարդան Անդրեասյանը դուրս կգրվի հիվանդանոցից։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել հոգևոր դաս Գուգարաս թեմից։ Այս շաբաթվա դասը կրկնազատկի մասին է։ Դիտենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս կիրակին անվանվում է Նոր կիրակի կամ կրկնազատիկ։ Ինչի է կոչվում Նոր կիրակի, քանի որ Սուրբ Հարությունը ամենամեծ խորհուրդն է եւ ամենամեծ կիրակի տարվա համարելով իրեն հաջորդող կիրակին Նոր Հարության տոնի խորհուրդն է եւ այդ պատճառով կոչվում է Նոր, իր մեջ պարունակելով Հարության կիրակիների սկիզբը։ Նաեւ կոչվում է կրկնազատիկ, զատիկի խորհուրդը վերստին կրկնելով։ Ինչպես ավետարաններում տեսնում են, Քրիստոս իր Հարությունից հետո երևում է իր առաքյալներին, եւ առաքյալները, ովքեր հավաքված էին Վերնատանը, տեսնելով հավատում են Հարության խորհրդին, իսկ Թովմաս, ով այնտեղ չէր եղել, Թեր հավատությունը ցուցաբերում, լսելով այդ լուրի մասին, ասելով, որ դուք տեսել եք եւ հավատում եք, իսկ ես մինչեւ չտեսնեմ, չշոշափեմ, չեմ հավատա։ Եվ Քրիստոս դարձյալ կիրակի օրը հայտնվում է իր առաքյալներին, Թեր հավատությունը փարատելով։ Այսօր, սիրելի հավատացյալներ, նաեւ Քրիստոս եւս մեկ անգամ մեզ վերստին Հարության խորհուրդը հայտնելով ցույց է տալիս Հարության իրականությունը։ Կրկնազատիկը նաև Քրիստոսի երկրորդ գալստյան խորհուրդն է իր մեջ պարունակում, ինչպես առաջին գալստով եկավ մեզ հոգիներին հարություն տալու, հոգիներին ազատագրելու Քրիստոսի երկրորդ գալստյան ժամանակ, լինելու է վերստին հարություն եւ հարություն ենք առնելու մարմիններով։ Այս կիրակին մեզ պատգամում է եւս մեկ անգամ վայելել Քրիստոսի հրաշափար հարության ուրախությունն ու ցնծությունը, որը ամեն մեկիս է բերած եւ ամեն մեկիս համար տրված անհատական ուրախություն է։ Պետք է բոլորով ուրախանանք եւ ցնծանք, քանի որ Քրիստոս փեսան դեռ մեզ հետ է եւ վայելենք այս կիրակի խորհուրդը։ Նաեւ կիրակին մեզ հորդորում է վերստին աղոթքներով պատրաստվել Քրիստոսի երկրորդ գալստյանը, որի ժամանակ պետք է լինի հարության խորհուրդը, առավելաբար նրանց համար, ովքեր հավատացին Քրիստոսին եւ թերահավատորեն չմոտեցան։ Այսօր կան մարդիկ, ովքեր նմանվում են Թովմաս առաքյալին, կարծելով, որ հարությունը 2000 տարիներ առաջ տեղի ունեցող իրականություն է, բայց Քրիստոս այսօր եւս մեկ անգամ մեզ հայտնվելով թերահավատությունն է վերացնում մեր միջից, ասելով՝ «Եկեք ինձ տեսեք, որ ես մարմնով հարություն առա, եւ այդպես էլ ձեզ եւս պետք է հարություն տամ»։ Մեզ կոչ անելով, որ Թովմասներ չլինենք,
այլ լինենք այն հավատավոր ժողովուրդը, ովքեր ապրեցին և հավատացին։ Թող Քրիստոս իր հրաշափառ հարությամբ վերստին ուրախություն և ցնծություն բերի մեր ընտանիքներից ներս, և Քրիստոսի հարության լույսը թող մեր ընտանիքներից ներս լուսավորի և մեզ պահի Քրիստոսի խաղաղության և սիրո մեջ։ Թող Աստված օրհնի մեր ընտանիքները, խաղաղ պահի Քրիստոսի հարության լույսը և հրաշալի ավետիսը թող վերստին հնչեն մեր ընտանիքներից ներս, և մենք հարության տոնից սկսած շարունակենք միմյանց ողջունելով ու ասելով. Քրիստոս հարյավ իմեռելոց, և ստանանք ուրախալի պատասխանը ասելով. Օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ և ձեզ մեծ ավետիս։ Այժմ առողջապահական մեկ լուր նոր մետբժշկական կենտրոնի ծառայությունները կրկին մեր տեսադաշտում են։ Թե կենտրոնի որ ծառայության մասին է Սարգիս Գոքորյանը խոսելու այս անգամ, պարզենք տեսանյութից։ Այսօր կներկայացնենք Վանաձորի Նորմեդի ռենտգենի հրահանգման սենյակը, ինչպես արդեն տեղեկացրել ենք, Նորմեդ բժշկական կենտրոնը հագեցած է նորագույն սարքավորումներով, որոնք հնարավորություն են տալիս ինչպես ճշգրիտ ախտորոշել, այնպես էլ բուժել։ Ռենտգենի հրահանգման սենյակը ապահովված է իտալական տեխնիկայով, այստեղ իրականացվում է ռենտգենսկոպիկ հետազոտություն, տարածաշրջանում նման ծառայություն մատուցվում է միայն Նորմեդում։ Բժիշկ ճառագայթաբան Լիլիթ Այվազյանը մայրաքաղաքի Նորմեդից է գալիս Վանաձոր, ասում է Վանաձորի Նորմեդը դյուրին է դարձրել տեղացիների գործը, համապատասխան միջոցները տեղում կան, մասնագետի հարցն էլ լուծվել է այս ճանապարով, մնում է որակյալ բուժօգնություն ստանալ։ Հիմա օպերատե 90 կոչվող սարքի և դրա առավելությունների մասին։ Մենք կարողանում ենք այստեղ կատարել կոնտրաստային բոլոր հետազոտությունները, որի մեջ մտնում են ստամոք սաղիքային տրակտի հետազոտությունները, սալպինգոգրաֆիաներ, միզասեռական համակարգի հետազոտություններ, կոնտրաստային հետազոտությունները, նոր դուք տեսակ, մենք ունենք կոնկրետ եսօր հետազոտություններ աղեստամոքսային տրակտի, կոնտրաստային բարի սուլֆատ խմելով մարդիկ հետազոտվում են ժամանակ առ ժամանակ, որոշ ժամանակ հետո կանչում ենք հետազոտությունը, շարունակում ենք, և այդպես նայում ենք կերակրափողից մինչև սիգմայաձև հաստաղու հատվածը։ Նաև ուզում եմ ներկայացնել, որ ապարատը ունի հնարավորություն մինիմալ ճառագայթվելով, այսինքն դոզան ռենտգեն ճառագայթի մինիմալ է, և այդ շնորհի մենք ստանում ենք բավականին լավ որակապես հետազոտություն և նկարներ։ Հետազոտությունների պատասխանը հաճախորդին տրվում է սկավառակով, սա հիվանդին հնարավորություն է տալիս իր ախտորոշումը, որն ի դեպ կասկածի տակ դրվել չի կարող ունենալ իր ձեռքում։ Այս կերպ նաև բուժող բժշկի գործն է հեշտանում, ձեռքի տակ ունենալով ճիշտ ախտորոշում վերջինս նշանակում է ճիշտ բուժում։ Բացի դա, Նորմեդի ախտորոշմամբ կարելի է սպասարկվել Հայաստանի սահմաններից դուրս ևս, արտասահմանյան ցանկացած կլինիկայի համար անկալելի և ընդունելի են այստեղ արված ախտորոշումները։ Բժիշկ ճառագայթաբան Լիլիթ Այվազյանը վստահեց, ցնում է առողջապահության ոլորտ ներմուծված ամենավերջին սարքավորումներից օգտվելու համար մարզից դուրս գալ հարկավոր չէ։ Երևանի մասնաճյուղին չի զիջում Վանաձորի ապարատը, նույն թվային ռենտգեն ապարատն է, կարելի ասել, որ նույն հետազոտություններն են կատարվում։ Եթե նույնիսկ ինչ-ինչ պատճառներով բժիշկը ներկա չի լինում, մենք ունենք նաև այդ հնարավորությունը, որ միաժամանակ հետազոտության պատկերը, նկարը ստանում են Երևանի մասնաճյուղում, և բժիշկը հնարավորություն ունի շտապ դեպքերում շտապ պատասխան ուղարկի, որպեսզի հիվանդը երկար չսպասի։ Ռենտգենի հրահանգման սենյակի մասնագետը մայրաքաղաքից գալիս է յուրաքանչյուր շաբաթօր, բացառությամբ շտապ դեպքերը հերթագրվելու համար պետք է պարզապես զանգահարել կամ այցելել Վանաձորի Նորմեդ, այնպես որ հենց տեղում միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան բուժօգնություն ստանալը այլևս երազանք չէ։ Սարգիս Գոքորյան, Կորին Ասլանյան, Մոլորակ։ Մոլորակի եթերում կանանց միամսյակը շարունակվում է։ Այժմ առաջարկում եմ դիտել թողարկման հավելվածը։ Գեղեցիկ սարի, հարգելի ներկայացուցիչներ, ամենաբարի մաղթանքներով շնորհավորում եմ ձեզ կանանց գարնանային տոների կապակցությամբ։ Հայկինը միշտ եղել է հոգատար մայր, պաշտելի քույր, օրինակելի կին։ Անգնահատելի է հայ կնոջ ավանդը մեր երկրի մշակույթի և բոլոր ոլորտներում, որտեղ նույնիսկ դժվար է պատկերացնել թույլ և անպաշտպան կին արարածին, սակայն հայկինը զինվոր է ծնում, գրքերը գրում, սերունդներ է կրթում։ Հարգելի ժամանակ սահմանին է զինվորի թիկունքում, զինվորի կողքին, զինվորից առաջ։ Չնայած սոցիալական, աշխատանքային և ընտանեկան ամենօրյա դժվարություններին, հայկինը չի կորցնում իր դիմագիծը, մնում է ուժեղ և միևնույն ժամանակ նուրբ ու հուսալի։
Սիրելի կանայք, յուրաքանչյուրիդ եւ ամենքի ցանկանում եմ խաղաղություն հոգում, ընտանիքում, սահմանին։ Նույնիսկ այս խառնակ ժամանակներում եղեք վստահ եւ ուժեղ։ Եվս մեկ անգամ շնորհավոր կանանց միամսյակ։ Ռոսիա ակահույքի սրահի տնօրեն Էրիկ Ղափլանյան։ Հասմիկ Ներկարարյանի կենսագրությունը բացառիկներից է, նա ի տարբերություն շատ կանանց աշխատանքի է անցել ոչ թե բարձրագույն կրթություն ստանալուց հետո, այլ դպրոցն ավարտելուց հետո անմիջապես։ Զուգահեռ Վանաձորի մանկավարժական ինստիտուտում ստացել է պատմաբանի մասնագիտությունը։ Երկար տարիներ աշխատել է որպես մանկավարժ, ապա կրթությունը շարունակել է Ստոկհոլմի համալսարանում, որտեղ ստացել է երկրորդ մասնագիտությունը՝ սոցիալական աշխատող։ Խոստովանում է, հագեցած կենսագրության ամենասիրելի տարիները այն տարիներն են, որոնց ընթացքում աշխատել է որպես մանկավարժ։ Շվեդական քաղաքացուն այդ տվյալ ժամանակաշրջանի համար անցումային բոլոր փուլերը, եւ արտադրական, եւ մանկավարժական, եւ քաղաքական աշխատանքի անցել են, բայց ինձ համար ես հասկացել եմ, որ լավագույնը մանկավարժի աշխատանքն է, ինչ է, եւ սիրել եմ, եւ նվիրվել եմ, եւ նույնիսկ այդ պաշտոնում աշխատանքի ընթացքում ես խնդրել եմ եւ տեղավորվել զուգահեռ մանկավարժական աշխատանքի 6-րդ դպրոցում, որովհետեւ 10 տարի չէի աշխատել մանկավարժական ոլորտում, ինձ հետաքրքիր էր, ես կկարողանամ այդ սերնդի հետ աշխատել, դեպ մի ամբողջ կյանք 10 տարին։ Ներկայումս Հասմիկ Ներկարարյանը զբաղեցնում է Վանաձորի երեխաների խնամքի եւ պաշտպանության առաջին գիշերօթիկ դպրոցի տնօրենի պաշտոնը։ Այս աշխատանքը տարբեր է պատասխանատվության հսկայական չափաբաժին, սեր երեխաների նկատմամբ ու բազում հմտություններ են պահանջվում, որ վահերոսուհուց որպեսի երեխաները իրենց զգան, ինչպես իրենց տանը։ Ներկարարյանի խոսքով սա այն բացառիկ աշխատանքներից է, որին պետք է վերաբերվել ոչ թե որպես աշխատանքի, այլ սեփական տան։ Կիսել ընտանիքի հետ երեխայի հոգսը և հենվելով փոքրիկի ուժեղ կողմերի վրա նպաստել, որ վերջինս հասարակությանը պիտանի մարդ դառնա։ Ներկարարյանի խոսքով ամեն բան անում են, որպեսի հաստատությունը երեխայի ճակատագրի վրա ունենա դրական դերակատարում։ Նվիրվածության ու նշված մոտեցումների պտուղները ակներև են, երեխաները հաստատությունն ավարտելուց հետո չեն մոռանում այն մարդկանց, ովքեր ավելի լավն են դարձրել դպրոցական կյանքը։ Ամեն մի երեխայի ճակատագրով ապրում ենք, ամեն մի երեխային մեր կաթիլ ջերմությունը սերը նվիրում, նրանց հաջողությամբ ուրախանում, չեք պատկերացնի այսօրվա իմ երջանկությունը, երբ որ ուսանողներից մեկը զանգեց Մոսկվայից և ասեց, որ առաջինը ձեզ եմ զանգում, որ ես երեխա եմ ունենալու, ես վիրաբի մասին եմ խոսում, եթե լսողներ կան, ուրեմն այն երեխաներ, որի համար կյանքը շատ դժվարություններ էր ստեղծել, և ինքը այստեղ զգացել էր մեր կողմից այդ ջերմությունը, այդ ընտանիքին փոխարինելու սերը։ Հասմիկ Ներկարարյանը նաև նշում է, որ լավ արդյունք ստանալու համար կարևոր դեր ունեն հաստատության բոլոր աշխատակիցները, ովքեր ընտրվում են խիստ ուշադրությամբ, որովհետև գործ ունենք երեխաների հետ։ Օրվա հերոսուհու կյանքը երկու մասի է բաժանված, երկրորդից արդեն խոսեցինք, հիմա առաջինի մասին։ Կնոջ ամենամեծ հարստությունը իր ընտանիքն է, հարազատներն են հանուն, որոնց Ներկարարյանը պատրաստ է ամեն ինչի։ Ընտանիքը մի անգնահատելի արժեք է, որի հիմքում սերն ու նվիրվածությունն է, և որը ստիպում է ապրել ու սիրել կյանքը։ Կան մարդիկ, որոնք ունեն անձնական ընտանիք, ամուսին, երեխաներ, սեփական, բայց ընտանիքում մենակ են զգում իրենց, հիմ պարագայում հակառակն է։ Ես իրոք նվիրել եմ ինձ ընտանիքիս, մեծ աղմբով ընտանիքիս, իմ անձնական նեղ ընտանիքը չեմ կազմել, բայց ես շատ երջանիկ եմ ու շատ մեծ ընտանիք ունեմ, դրանք իմ քույրը, եղբայրը, իրենց երեխաներով, թորնիկներով, հա, և ինչ շատ սիրող բարեկամական մեծ կազմ ունենք, և հայրական կողմից և մայրական մի մեծ գերդաստան, և դրանք բոլորը իմ ընտանիքի անդամներն են։ Էլ չեմ ասում իմ բոլոր են աշակերտներին ու երեխաներին, որոնց նույնպես համարում եմ ինչ որտեղ իմ ընտանիքի անդամներ։ Հիմա կանանց տոների մասին և նախ շնորհավորանք օրվա հերոսուհու կողմից։ Ուզենայի, որ պարզապես իրանց գեղեցկությունը գտնեն իրանց համար հետաքրքրություն, սիրելի զբաղմունք,
ու դրանով երջանկանան, ավելին չպահանջեն։ Ուղղակի եղածով կարողանան երջանկանալ, գնահատել ունեցածը, ոչ թե անընդհատ երազողի նման լինել և դժգոհել։ Սիրելի կանայք, մայրեր, քույրեր, պահպանեք ձեր ունեցածը, պարզապես հպարտ եղեք, որ հայեք, հայկինեք և օջախի մայրեք, և ձեր սերը թող անսահման լինի, միշտ սիրված եղեք։ Շնորհավորանք նաև Դիանա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում Հասմիկ Ներկարարյանին բաժին է հասնում համերգների կազմակերպիչ Ռայիսա Հովակիմյանի կողմից դրամադրված նվերը համերգի տոմս 2 անձի համար։ Հարցին, թե հաճելի էր անակնկալը, կնոջ պատասխանը ավելի քան տպավորիչ էր, որից էլ բխում է տեսանյութի շարունակությունը։ Քանի որ հենց սկզբից անկեղծ եմ եղել, այդպես էլ պետք է շարունակվի, ես մտածում էի ավելի երիտասարդ, ավելի հեռանկարային, նայում էի, որ արդեն գարունը իմ համար չի, մտածում էի, որ արդեն աշունն եմ ուտենում իմ, կներեք, որ այդպես եմ ասում, այնուամենայնիվ ես շատ շոյված եմ, շատ գնահատված եմ զգում ինձ, և ավելի պարտավորեցնող է այս գարնան հետ ստման նոր ուժ, նոր երանդ պետք է ստանամ, որ կարողանամ շարունակել նույնքան ջերմությամբ, նույնքան սիրով ու նվիրումով, ինչքան որ ինձ թվացել էր, որ արդեն իրոկաշին է գալի ինձ համար, բայց դուք կրկին ստիպեցիք, որ ես մոբիլիզանամ և շարունակեմ ակտիվանալ ու տալ այն, ինչ կարող եմ դեր իմ սերնդին, իմ շրջապատին, իմ ընկերներին և իհարկե երեխաներին։ Երկինքու երկին մեզ այն են տանիս, դմները մացեք, դալն են կալիս, դրները բացեք, դրները բացեք, գարուն է գալիս, այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 27-րդ օրը, առջևում է ևս 3 օր ու նույնքան անակնկալ։ Ժպիտ խանութ սրահ, վայր որտեղ և կանայք և տղամարդիկ կարող են գտնել նորաոճ հագուստի լայն տեսականի։ Ժպիտ խանութ սրահ, վայր որտեղ կարող եք ձևավորել ուրույն ոչ մատչելի գներով։ Առանձնացված կանանց և տղամարդկանց բաժինների ողջ տեսականին թարմացվում է անընդհատ, հաճախորդներին առաջարկելով նորաձևության ամենավերջին տենդենսները։ Ժպիտ խանութ սրահ, գեղեցիկ հագնվելու ձեր բանաձևը։ Հասցեք քաղաք Վանաձոր, Մխիթար Գոշի 7 կոտորակ 16, դատարանի դիմաց, այստեղ ձեզ սպասում են։ Crystal Pharma-Dent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր, բարձրակարգ սպասարկում, ցածր գներով, ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Միրավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Այս
Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։Դե ինչ, այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։